Ne-am hasim vor hamagurtzakts men carten vahut, ha, tarine șarne, carten meriere hanere, e vdezen hurung, avelșat men ken curum, ca angelzer acumbum, e vdezen hanere miște pavolvat de mera de arcel. Așa că, neșana calice vor oferi meri de plăci timă, ha, va ca cantimă, ha, ume urartui, timihet. E vokevoluțiune երեխաների ասեմ որ շատ է շատ աշակերտներ ունենք որոնք արդեն ձերակումբի անդամներ են եւ ունենք երեխաներ որոնք արդեն ցանկանում են դառնալ ձերակումբի անդամներ որտեղ բացի այդ պատի տեղեկատվությունը կարդալուց նրանք արդեն տեղեկացված են իրենց ընկերներից եւ կարծում եմ որ դա միայն նպաստ է երեխաների ֆիզիկական զարգացմանը եւ որ ավելի շատ սիրեն սպորտը ֆիզկուլտուրայի դասերը կարեւոր են կարծում եմ որ շատ հետաքրքիր համագործակցություն է, շարունակական համագործակցություն է լինելու։ Ուրարտի ֆուտբոլային ակումբի համար շատ կարևոր է նմանատիպ համագործակցությունները, որովհետև ֆուտբոլը միայն 11 ֆուտբոլիստն ու կլոգենդակը չէ, հա, ֆուտբոլային ակումբը սոցիալական լուրջ պատասխանատվություն է կրում, ու ակումբը, հա, իր որտեգրած քաղաքականության համաձայն միշտ պատրաստ է ու շատ ուրախ է նման համագործակցությունների համար։ Հուսով ենք, որ այս համագործակցությունը արդյունավետ կլինի թե մեզ, թե դպրոցի համար, երեխաները պարբերաբար այցելում են մեզ, հուսով ենք, որ սա ֆուտբոլը ավելի մասսայական կդարձնի ու երեխաների համար նոր, այսպես ասած, հետաքրքրություն կառաջացնի։